Մազային իրադարձություններն իմի է բերել մոլորակ լրատվականը, Ֆորտունա եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Նախարտակարգ դեպքերի մասին, այսօր Լոռու մարզի Արչահովի համայնքում հրդեհ է բռնկվել այրվել է երկու ինքնաշեն բնակելի տնակ, բարեբախտաբար զոհեր կամ վիրավորներ չկան։ Դեպքի հանգամանքներին ծանոթացել է իմ գործընկերը։ Արչահովիտ գյուղում այրված ինքնաշեն երկու տնակներն էլ նույն մարդուն են պատկանում։ Ռայա Հակոբյանը հողագործությամբ զբաղվելիս է եղել, հանկարծ նկատել է, որ վագոն տնակների պատուհաններից բոց է դուրս գալիս, անմիջապես հրշեջներին են զանգել, բայց մինչև դրանց ժամանումը կրակ ու ուժեղացել է, փրկարարները մեկուսացրել են այն, հարակից շինությունները փրկել հրդեհից, բայց տնակներն այրվել են։ Ութ հոգուց բաղկացած Հակոբյանների ընտանիքը մնացել է առանց տանիքի, միայն մի տնակն է, որ ամբողջությամբ չի մոխրացել, այնտեղ էլ միայն մեկ մահ ճակալ կա, կրակն այնքան ուժեղ է եղել, որ անգամ հագուստը չեն կարողացել դուրս բերել։ 5 հոգի տղուս ընտանիքն է, ամուսինս, ես, մեկ եկբույր մայրս, մամաս էլին դոմիկա, ընդեղակուս կնիկա էլ, ինքան դեղ քնացնում են, բերեցի տեղ, ուրի անհաս տղի բան, մեկ էլ կիտա բաղջեն։ Դանդեղ մարգը մեի մեկ էլ ասկս կթեն տենան պաս գործած ուզ գալի տանից հեջ գիզեմ ինչիցը։ Փրկարարները դեպքի վայրում են և կհերթապահեն մինչև ուշ գիշեր կրակի հնարավոր տարածումը կանխելու համար։ Հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը փորձում է պարզել հրդեհի պատճառը։ Արչահովիտի համայնքապետարանը 200 000 դրամ է հատկացրել, մինչև օրվա ավարտը կփորձի ժամանակավոր կացարան գտնել տուժած ընտանիքի համար։ Նախորային Ագարակ Յաղդան ավտոճանապարհի առաջին կիլոմետրի ոլորանապտույտ հատվածում ժամը 2 թողարկում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ 200 երիտասարդ իր երրորդ հանգիստն է անցկացրել Ծաղկաձորում։ Սարգիս Գոքորյանն է ամբողջացրել հագեցած երրորդ հանգստի առավել տպավորիչ հատվածները։ Երկու 200 երիտասարդ Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններից կրկին Ծաղկաձորում էր, նրանց այս անգամ էլ միավորել էր արդեն վաղուց ավանդական դարձած երրորդյա հավաքանգիստը, որը տարիներ շարունակ հազարավոր երիտասարդների համար դարձել է հանգստի, միասնականության, նոր գիտելիքներ և ընկերներ ձեռք բերելու, նոր գաղափարներով հանդես գալու, ինչպես նաև փորձի փոխանակման յուրօրինակ հարթակ։ Հենց այս արդյունքի համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հիմք է դրել Ծաղկաձորյան երրորդյային։ Նրա նպատակն է առավել համախմբված տեսնել երիտասարդներին, խրախուսել նրանց, հնարավորություն տալով ինքնադրսևորվելու։ Այս անգամ էլ երրորդյան հագեցած էր, ինտելեկտուալ խաղերից մինչև ակտիվ ժամանց ու բազմաթիվ անակնկալներ։ Սա հենց այն մշակույթն է, որը լավագույնս ձևավորվել է և ուղեկցվում է հաճելին օգտակարի հետ սկզբունքով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը բազմից է նշել երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում, որքան սպասելիքներն են այս ծերնդից, նույնքան էլ ներդրումներ է իրականացնում։ Այսօրվա երիտասարդը կարիք ունի ուշադրության, փորձառուի խորհուրդների, բարոյական աջակցության։ Ծաղկաձորյան երրորդյան և պատգամավորի հետ պարբերական բնույթ կրող հանդիպումները հենց այս բացերն են լրացնում, փաստելով, որ երիտասարդները մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Հավ
հավաքի ընթացքում ամեն անգամ տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպվում, լինեն թե սպորտային, թե ինտելեկտուալ, թե մշակութային եւ այլ ուրեմն այլ ուղղությունների։ Ծաղկաձոր մեկնած երիտասարդները խոստովանում են լիարժեք զգալու համար ավելին հարկավոր չէ։ Հենց այս նախաձեռնության շնորհիվ կարողանում են ինչպես լիարժեք հանգստանալ, այնպես էլ նոր գիտելիքներով եւ գաղափարներով զինվել։ Ծաղկաձորյան երորիայից առաջ եւ հետո բոլորովին տարբեր են։ Այստեղից հեռանում են առավել ուժեղ եւ ավելին անելու պատրաստակամությամբ։ Առաջի անգամ եմ մասնակցում, շատ մեծ բավականություն եմ ստացել։ Մեծ ոգևորություն ինձ տվեց, ոգևորված եմ այս հանգստից եւ շատ շնորհակալություն եմ հայտնում մեր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին, այս հիանալի նախաձեռնության, երիտասարդներին այսպիսի միջոցառումներում ընդգրկելու համար։ Ասեմ, որ սա նպաստում է մեր աշխարհընկալմանը, աշխարհընկալման ընդլայնմանը եւ շատ մեծ դեր ունի, հատկապես շփման առումով երիտասարդ այդ խարաբերություններով։ Միջ համասարական միջոցառում է եւ ավելի մեծ աշխարհայաց եւ միջավայր է ստեղծում ուսանողների համար։ Շատ լավ տպարություններ, առաջի անգամ եք էստեղ։ Հուսում եմ էլի կգամ, որովհետեւ դուրս շատ եկավ, ամեն ինչը բարձր մակարդակի վրա։ Շատ լավ ժամանակ ենք անցկացնում, ձեռքբերեցինք նոր ընկերներ, հուսով եմ էլի կկրկնվի։ Ուսանողների համար շատ հաճելի են, քանի որ 3 օր անցկացնում ենք Ծաղկաձորում եւ այդ ամբողջ ընթացքում ձեռք ենք վերում նոր ընկերներ, անցկացնում ենք հաճելի ժամանց, կազմակերպում տարբեր խաղեր եւ իհարկե այս Ծաղկաձորից հեռանում ենք մեծապես լավ տպավորություններով։ Շատ հետաքրքիր է անցնում։ Ամեն ինչ անցնում է շատ լավ, ինչպես ունենում ենք ակտիվ հանգիստ, այնպես էլ դրական էմոցիաներով վերադառնում ենք հետ։ Երիտասարդները հավաքվելով այստեղ կարող են ավելի մեծ փոփոխություններ անել մարզի մասշտաբով։ Ես էլ խոսքեր չունեմ ասելու։ Դա շատ կարևոր է, որ մենք լինենք համախմբված, որ մենք կարողանանք մեր մարզը ներկայացնել մյուս քաղաքներում, մյուս մարզերում։ Յուրաքանչյուր երիտասարդի միտքը այնքանով է կարևորվում եւ նրա ներկայությունը այնքանով է իմաստավորված այստեղ, որ նա եւս կարող է բարձրացնել այն խնդիրը, որը կարող էր մինչ այդ բարձրացրած լիներ։ Անբաժան գիտարը վաղուց սիրելի դարձած ու նաև նոր խաղերը, մտերմիկ զրույցները, այս անգամ նաև DJ-ի մասնակցությունը, ֆուտբոլում սիրելի թիմին երկրպագելու առիթը, երկ պարասմունք, լավագույններին շնորհակալագրեր ու այսպես շարունակ։ Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող Ծաղկաձորյան հերթական երրորդյան չի ուշանա, մինչ այդ երիտասարդները վերադառնում են, որպեսզի իրենցից հետո գնացողներին պատմեն այնինչ տեսան, սովորեցին, ապրեցին, այնինչ նորովի համախմբեց նորեցի երիտասարդներին։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ծաղկաձոր։ Թողարկման այս հատվածում Արայ Խանութ սրահի հերթական խաղարկության մասին, Արայում առաջիկայում պետք է սպասել մեծ խաղարկության, մինչ այս խաղարկության հաջողակների հետ զրուցել է Գոհար Մովսիսյանը։ Լավագույն գին, լավագույն որակ, կարգախոսը լավագույն սե բնորոշում Վանաձորի Տիգրան Մեծի 50 հասցեում գործող Արայ էլեկտրոտեխնիկայի խանութ սրահը։ Հավատարիմ ավանդույթին Արայ խանութ սրահում կայացավ հերթական խաղարկությունը, որին մասնակցեցին 99,000 դրամից սկսած գնումներ կատարած հաճախորդները։ Հարիչ, փոշեկուլ, թեյնիկ, վարսահարդարիչ խոհանոցային բազմաֆունկցիոնալ պատրաստման սարք, կշերք, բլենդեր եւ այլն։ Գերշահումը գերժամանակակից հեռուստացույց։ Արայում կատարած գնումները կարող են կրկնապատկվել, ասվածում մեկ անգամ եւս համոզվեցին խաղարկության մասնակիցները։ Սոնա Տոնոյանը Արայ վաճառասրահից սառնարաներ գնել, ասում է, շահումն էլ համարժեք է։ Հեռուստացույց։ Thank you.
Արայընկերությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Լոռու և Շիրակի մարզերի բնակիչներին։ Հաշվի առնելով լայն պահանջարկը, խանութ սրահը մշտապես իր հաճախորդներին է ներկայանում թարմացվող տեսականիով։ Տաթևիկ Լամբարյանը Արայընկերության հաճախորդն է դարձել ֆիրմայի առաջարկած որակյալ ապրանքատեսակների, ինչու չէ նաև դրանց գեղեցիկ դիզայնի համար։ Արայընկերությունը իր պատմության 29 տարիների ընթացքում կազմավորել է հայաստանյան շուկայում տեխնիկայի վաճառասրահների մեծ ցանց և դարձել լայնորեն ճանաչված ապրանքանիշ, առանձնանալով իր որակյալ սպասարկմամբ։ Ընկերությունը աշխարհահռչակ LG, Electrolux, Zanussi, SMEG, AEG, Apple և բազմաթիվ այլ առաջատար ապրանքանիշերի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Արայ խանութ սրահն աչքի է ընկնում նաև զեղչային ճկուն համակարգով։ Այժմ ձեր ցանկացած կենցաղային տեխնիկան Արայից կարող եք ձեռք բերել 25% զեղչով։ Այստեղ գործում է նաև առանց տոկոսի ապարիկ վաճառք 0% կանխավճարով և 0% տարեկան սպասարկման գումարով։ Այսքանով անակնկալները Արայում չեն ավարտվում։ Չշահած կտրոններով հաճախորդները կարող են մասնակցել հունիսի 10-ին ժամը 12-ին կայանալիք սուպեր խաղարկությանը, որի ընթացքում կխաղարկվեն կենցաղային 3 մեծ և 7 փոքր տեխնիկա։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մորորակ։ Մշակութային լրահոսից ավարտական հաշվետու համերգով հանդես է եկել Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցի սան Շահանե Միսկարյանը։ Տաղանդավոր աղջիկի հաջողությունների մասին գիտեմ ոչ միայն Վանաձորում, այլ նաև մարզի սահմաններից դուրս։ Մենք համերգի մանրամասներին ծանոթ է Վաչե Մատինյանը։ Վեց տարեկանից բեմում Տիգրան Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցում ավարտական մենահամերգով հանդես եկավ Շահանե Միսկարյանը։ Վերջինս 9 տարի սովորելով երաժշտական դպրոցում գրանցելով մեծ հաջողություններ, բարձր է պահել երաժշտական դպրոցի պատիվը։ Ինքը շատ հետաքրքիր երեխա էր, շատ հետաքրքրասեր, ամեն ինչ իրան հետաքրքրում էր։ Ես չի հասկանում 6 տարեկանին թե ինչա գոչում երաժշտական դպրոց, բայց քիչ-քիչ գնալով արդեն ամսամիս հասկացա, թե ուր եմ եկել ու ավելի սիրահարվեցի թե երաժշտությանը, թե դաշնամուրին։ 9 տարվա ընթացքում Շահանեն որպես մենակատար համերգներով հանդես է եկել Վանաձորի կամերային նվագախմբի հետ, հաջողություններ գրանցել ինչպես քաղաքային, այնպես էլ մարզային և հանրապետական մրցաշարերում։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շառնակում ենք տաղանդավոր պատանիների շարքը, փողային գործիքների երրորդ դասարանի աշակերտ Դավիթ Դալաքյանը ևս աչքի է ընկնում իր կատարողական արվեստով։ Պատանին հանդես է եկել համերգով, որի մասին կպատմի Գոհար Մովսիսյանը։ Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցի համերգասրահում տեղի ունեցավ փողային գործիքների բաժնի երրորդ դասարանի աշակերտ Դավիթ Դալաքյանի մենահամերգը։ Համերգային ծրագրում ներառված էին 14 կատարումներ, ինչպես համաշխարհային, այնպես էլ հայ դասականներից։ Պատանի երաժշտի խոսքով իրեն հավասարապես հոգեհարազատ են բոլոր կատարումները։ Բ
Բեթհովեն, Շուբերտ, Կասատեզյուս, Կոմիտաս, Արամ Խաչատրյան, Ալեքսանդր Սպենդիարյան եւ այլն։ Իննամյա Դավիթ Դալակյանը հանդիսատեսին ներկայացավ շատերի կողմից սիրված կատարումներով։ Պատանի երաժիշտը չնայած փոքր տարիքին հասցրել է լուրջ նվաճումներ արձանագրել երաժշտության բնագավառում։ Առաջիկայում էլ հանդես կգա մայրաքաղաքում կայանալիք մրցույթի մարզային փուլին։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ մարզական անդրադարձ կայացել է կրտսեր պատանիների ջյուդոյի բաց առաջնություն, որին մասնակցել են նաև մարզիկներ Սպիտակ քաղաքից։ Ինչպիսի արդյունքներ են ցուցաբերել պատանի ջյուդոիստները մրցակորգի վրա, բացել է Հերմինե Յավարյանը։ Մայիսի 3-ին և 4-ին Գագիկ Ղազարյան մարզակումբում անցկացվեց Վանաձոր քաղաքի 2002-2004 թվականների ծնված կրտսեր տարիքի պատանիների ջյուդո ամշամարտի բաց առաջնություն, որին 10 քաշային կարգերում մասնակցում է շուրջ 70 ամշամարտիկ։ Մարզիկներ կային նաև Սպիտակ քաղաքից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի խոսքով հրավեր է ուղարկվել Երևանի և Գյումրիի մարզադպրոցներին ևս, սակայն արձագանքներ չեն եղել։ Հիմնականում աշխատում ենք յուրաքանչյուր մարզաձևին էլ բաց առաջնություն որակավորել, որ ունենակ մասնակիցներ նաև մեր այլ համայնքներից, հիմնական նպատակը դա է։ Բոլոր 10 քաշային կարգերում էլ մարզիկները դրսևորեցին գերազանց պատրաստականություն։ Մրցակորգի վրա ցուցադրած խաղը ևս վկայում էր ջյուդո ամբիշների լավ մարզավիճակի մասին։ Այս տարիքային խմբի մասնակիցների պատրաստվածությունը շատ գոհացրեց, թե մեզ, թե ներկաներին, թե հյուրերին, թե ասենք հենց մասնագետներին, որովհետև շատ հետաքրքիր գոտեմարտեր տեղի ունեցան։ Մեր պատանիները այս տարիքի կմասնակցեն առաջիկայում միջազգային մրցաշարեր ունեն և ուշամրցաշարեր ունեն, սա նաև նախապատրաստական փուլեր իրենց համար։ Մեր ջյուդոիստները իրենց ցուցաբերեցին շատ հետաքրքիր, գերազանց հանդես եկան իրենց հնարքներով, ուրախացրին մեծահասակներին, մարզիչներին։ Սպորտի յուրաքանչյուր ճյուղում շատ կարևոր է հաղթանակը, բայց առավել կարևոր է աչքի առաջ օրինակ ունենալը։ Վանաձորը տվել և շարունակում է տալ աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ, տղա թե աղջիկ։ Փոքրերը փորձում են հասնել ու գերազանցել մեծերի նվաճումները։ Մարզիչները, ընկերները, ընտանիքը նրանց ոգեշնչում են այս հասակից և այս հարթակից։ Նրանց հետ հույսեր են կապում, ու թեև վայրի վերումներով, բայց ի վերջո պատվո հարթակում ծածանվում է հայոց երագույնը։ Ուզում եմ ես նորից շնորհավորեմ մեր մեծահասակների Եվրոպայի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանին, Արսեն Ղազարյանին, ես հույսեր եմ կապում, դեռ շատ անելիքներ ունենք, այս երեխաները կհասնեն, դեռ ավելին կանեն, որպեսզի մեր քաղաքը բարձր պահենք, մեր քաղաքի պատիվը։ Երեք հոյից հետո գրավեցի առաջին տեղը։ Գրավել եմ առաջի տեղ, շատ ուրախ եմ այս մրցումների համար և վստահ եմ, որ հաջորդ մրցումներում ավելի լավ կմասնակցեմ։ Սփախվել սպորտով և ինչքան կարելի է լավ արդյունքներ ցուցաբերել։ Առաջնության ավարտին պատվավոր 3 հորիզոնականները նվաճած լավագույն մարզիկներն արժանացան քաղաքապետարանի պատվոգրերին, մեդալներին և նվերներին։ Վանաձորի այս բաց առաջնությունից հետո չեմպիոնները մասնակցելու են միջազգային մրցաշարերի, այնպես որ սա պատանիների հերթական աստիճանն էր դեպի ավելի բարձր նվաճումներ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը իրազեկեց նաև առաջիկա մարզական միջոցառումներից, որոնցից ամենամոտը հունիսի 9-ին մարզական ընտանիք մրցույթի քաղաքային փուլն է։ Մեկ անգամ ևս ես ուզում եմ կոչանեմ մեր բնակիչներին, որ ակտիվ մասնակցեն այդ մրցույթին, այնուհետև ունենք հուսոգավաթ ֆուտբոլի բակային առաջնությունը, մարմնամարզության քաղաքի առաջնությունը, օլիմպիական օրվան նվիրված միջոցառումները և իհարկե հունիսի 20-ին նաև մեկնարկում է նախադպրոցական ուսումնական հաստատությունների Սպորտլանդիան հանրապետական փուլը, յուրախություն մեզ վանաձորցիներիս մասնակցում է այդ Սպորտլանդիային նաև մեր թիվ 31-ը, մաղթենք դրան հաջողություն, հուսով ենք նույնպես մրցանակային տեղ, եթե ոչ հաղթող, անպայման մրցանակային տեղ կզբաղեցնեն։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Մեր լազամբյուրն այսքանով սպառված է, ես ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։